Բարի օր, սիրելի հերոստատիտող, բարի օր, սիրելի գործընկերներ, ձեզ հետ է Շաղիկը։ Այսօր պատրաստելու ենք խխունջի պաստաներ, լցոնած, կաթնաշորով, թթվասերով, սերուցկային պանիրով եւ մի քիչ ազատ կեղով եւ սխտորով եւ վերևը կալույա, սերուցք եւ մի քիչ պարմեզան։ Շատ համեղ ստացվելու։ Իտեպ մոռացա, որ երկու տեսակ բղբեղ ենք ավելացնելու՝ մի հատ բուլղարական թերին, կարակ ուրիշ քույն, բայց ես այդ քույնի համաձայն համար եմ թերին ընդրած եւ չիլի բղբեղ։ Արդեն տեսնում եք, ստեղ պատրաստել եմ։ Իմիջալով էսի ես ցաներ եմ իմ բզդիկ garden-ից։ Աստեղ երևի արդեն տեսնում եք մի հատ չեդեր բաներ կա, որը սոսի մեջ ես տնելու եմ, որպեսզի ինքը ավելի sense creamy լինի։ Հիմա ասում եմ, այս մեր խխունջի Պաստաները արդեն ես խաշած եմ նախապես, մոտավոր ալդանթե ավելի չէ, որովհետև մեկա փուրա մտնելու ինքը։ Պատրաստել եմ իրեն մի ամբիտ լցնենք եւ շարենք կողքի։ Իրենք պատրաստ են արդեն նախապես խաշած։ Աստեղ ասել եմ արդեն, ունենք սերուցքը, որ ամենավերջում եք օգտագործելու, ունենք պարմեջան պանիրը, որը նորեն ամենավերջում եք օգտագործելու, աստեղից միջուկնա, աստեղ ունենք սխտոր, աստեղ ունենք ազատ քեղ, չիլին արդեն ասել եմ, աստեղ ունենք sour cream, այսինքն թթվասեր, ունենք կաթնաշոր, շատ համեղ եւ շատ օգտակար, եւ արդեն տեսնում եք սերուցկային պանիրը։ Չեդերի մասին խոսացել ենք, սրանք արդեն ցիտաբդուղը աղը բղբեղ արդեն օգտագործելու ենք։ Ամենեն առաջ ինչ եմ անում։ Ամենեն առաջ թերին կամ նարնչակույն բղբեղը կտրատել եմ։ Այսպես վերցնում եմ իր մասերը եւ այստեղ երկար կտրատում եմ, այսպես, որպեսի փոքր քարագուսիների հետ վերածենք։ Կարող եք կարմիրել օգտագործել կամ կարող եք կանաչ, բայց որովհետև ինքը սոսը լինելու է սպիտակով կանաչ, ես օգտագործում եմ թերին։ Կարող եք նույնիսկ կարմիրել օգտագործել, բայց ես չէ որ չիլին կարմիրե, պետք ունեի ուրիշ գույնի։ Այս ավելորդները հանում եմ եւ այսպես կտրատում ենք։ Այս բոլորը ես փոքր կտրատում եմ մանր քարակուսիների։ Եվ այսպես։ Մեր բղբեղը պատրաստ է։ Կդում ենք մա ազատ կեղը, մի փոքր ստեղից վերցնում եմ եւ մարացնում ենք։ Նորեն շատ մարարենք կտրատելու, այսպես, ինքը շատ համովացնում է սոսը, մանավանդիկը սերուցքին եւ թթվասերին եւ կաթնաշորին շատ է սիրում եւ սոսը ուղակի ուրիշ համադալուս։ Վերցում եմ մի հատ սենց խոր ավսե, ավելացնում եմ բղբեղը եւ ազատ կեղը։ Կարանք մի փոքր ստեղ բահենք մենք հետոյի համար։ Հիմա կտրատում եմ, երևի երկու հատ կտրատեմ, որ շատ գծու չի լինի երեխաներն էլ որ ուտեն, չնայած դեգան ուտում է արդեն, գծու էմին չի ուտում, հեսա էմին էլ կտի, ուտի։ Այսպես կտրատում եմ, շատ մանր չեմ կտրատելու, երկու մասի եմ բաժանում, չեմ բաժանում, չի բաժանում, բաժանվեց, կտրատում ենք շատ մանր, այսպես, ավելացնում ենք, և հիմա ամենահետաքրքիր մասը, ամենեն առաջ ավելացնում ենք կաթնաշորը։ Ավելացրեցի։ Սկսում եմ գդը սենց փացել, հետո գալիս է սերուցկային բաները, այսինքն cream cheese-ը։ Դուք սկսում եք ինչ համավություն եք մենք պատրաստում այսօր։ Ես գիտեմ, որ շատերը դուզում եք այստեղ մեր հետ լինեք, բայց դե կյանքը ամեն ինչ մեր ուզածով չի լինում։ Բայց ինչ։ Հիմա ավելացնում եմ թթվասերը։ Ամբողջությամբ ավելացնում եմ։
եւ իրենց ուղենք այստեղ։ Եվ խառնում ենք։ Արդեն գույները տեսնում եք, գարմիրը, կանաչը եւ թերինը եւ սպիտակը, այսինքն ջերմակը։ Ես սկսում, որ այստեղ տեղափոխվել եմ, միշտ ջերմակ եի ասում, դեռ շատ մարդ չէր հասկանում ինձ, հետո սովորեցի սպիտակ ասել։ Հիմա երկուսն էլ ասում եմ, բայց շատ մարդ արդեն ջերմակն էլ է հասկանում։ Չգիտեմ ինչի, մենք սպիտակին ջերմակ ենք ասում միշտ։ Ասում էինք։ Սխտորն ենք ավելացնում։ Մի փոքր ճզմում ենք։ Այսպես ավելացնում ենք սոսի վրա։ Իմիջայլոց սխտորը շատ լավ համատալիս, կարող ա դուք մտածեք, որ դե կարող եք սխտոր չթնել, բայց ինքը այդ մաղադանոսին, կամազատ կեղին եւ բաներին եւ պաստային ինքը շատ ավելի հարստացում ա։ Դե անշուշտ օգտակար է, օգտակարության մասին չենք ասում, բայց պետք ա ավելացնել։ Հիմա ինչ ենք անում։ Ավելացնում եք մի քիչ սելբաբեղ, ուզում եմ ավելացնել մոդավոր մի քիչ սելբաբեղը, այսպես fresh եւ մի քիչ էլ բարս, այսինքն փոշի։ Մի փոքր, այսինքն կես կտա։ Աղը շատ փոքր, որովհետեւ մենք cream cheese-ը ունի աղ։ Եվ հիմա ինչ ենք անում։ Սիտապտղիցդ այս ամենը, որպեսզի իրար հետ վայելի եւ փանա համերը իրար, մի քիչ էս սիտապտղիցդ։ Այս պաստայի տեսակը մի քիչ իտալական թեքում ունի իմիջայլոց։ Իտալիան շատ են պատրաստում այս խխունջներով եւ լեցոնում են ամեն անգամ մի փան։ Էսի անշուշտ շաղիկական միջուկ է, ես մի քանի ձև եմ պատրաստել, բայց այս ամենը շատ հավանել ենք։ Շատ սպեշալ է, շատ համով է։ Մի քիչ եմ ավելացում ցիտապտղից, հետ արդեն պատրաստենք։ Հիմա մի հատ այսպիսի կերիչ եմ վերում, մի փոքր, մի փոքր չեդեր բաներ ենք ավելացնելու։ Այսպես քերում եմ։ Այսինքն մոտավոր 2-3 ճաշի գտալ պետք է։ Այս ամեն ինչը իրար հետ շատ լավ է ստացվում, այսինքն երբ որ չեդեր բաներ ա լինում, ավելի հալվում այդ սոսը եւ ավելի հետաքրքիր եւ համայնությամբ շատ ավելի համեղ ստացվում է։ Արդեն լավ է։ Նայում ենք։ Ավելացում ենք։ Եվ մի հատ ենք խառնում։ Երևի վերջին խառնել եմ։ Ուզում եմ մի հատ համին նայեմ, չեմ դիմանում։ Արդեն գարա չեփի իրական կսեմ։ Շատ համով է։ Հիմա ինչ ենք անում։ Մի փոքր ցիտապտղից հետ եմ ուզում ավելացնեմ մեր cast iron-ին, կամ cast iron-ը սկելետի։ Ես ես եմ օգտագործում, ինչի՞, որովհետև իր քույնը լինելու է բեժով սպիտակ, ինքը sense save-ի մեջ ավելի լավ կերևա։ Եվ մի փոքր այս մեր սերուցքը, որ հետո ենք տնելու, մի փոքր ես ներքևն եմ տնելու։ Ես ես համար գաղտնիկ եմ ասում։ Այսպես մի թեթև եւ բացում եմ։ Այսպես եւ մնացածը արդեն վերջն եք տնում։ Դիմանում եք ժողովուրդ։ Սկսում եք ձեր այդքան համովը։ Թերցուցի։ Գնացեք։ Վերցում ենք մի հատ այսպես խխունջ։ Լցնում ենք մեջը։ Եվ այսպես տնում ենք։ Գալիս է հաջորդը։ Երևի քույները տեսնում եք, մի փոքր թերի եւ մի փոքր կարմիրը իրան հետաքրքիր է դարձնում։ Այսպես ավելացնում ենք։ Սիրելիներս, իմիջալոց ես չերոցը արդեն պատրաստել եմ, 200-ի վրա դրած եմ, ինքը տակացել է։ Մեր այս ուտեստը պետք է 10-15 մոմենտ միամտնե, այս պանիրները հալին եւ վրայի պանիրը հալին։
Տեսակ ինչքան հեշտ, բայց ինչքան համեղ ու տեստեք ստանալու։ Գիտեմ, որ վերջերս ամենամար շատ բիզի է, ուզում է համով բան ուտի, բայց ժամանակ չունի, էսի իդեալական ու տեստը, որ դուք դանը որ գալիս եք եւ հոգնած եք, մի ռոպե տնում եք պաստան եփումը, գնում եք ներս, մի հատ փոխվում եք, լվացում եք, գալիս եք եւ արդեն շարունակում եք։ Ճիշտ եմ ասում։ Այդտեն մենք սիրուն շարել ենք եւ փավելաճիշտ աչքի չափսս լավ էր։ Հիմա սիրելիները ցերուց կենք դնելու վրա, բայց մի փոքր չորը մոլացնելու, այսինքն մի փոքր այսպես փացում եմ ցերուցը, որպեսզի իր վրա ավելացնեմ։ Հիմա այսպես ավելացնում ենք սոսը։ Մոտավոր բոլոր շելերին կամ բոլոր խոկունջներին վրա պետքա քա։ Իսկ ինչի եմ փացում սերուցքը, որովհետև ինքը չոր է։ Հիմա որպեսի շատ արագ համը ներծծվի եւ ինքը պաստաները ունենան բոլորը սոսից, այսպես արած։ Ավելացում եմ մի փոքր պարմեջան պանիր, այսպես մոտավոր բոլորին թողքա, ինքը լավ կարմրություն է տալիս համն է եւ ավելի համը համովացնում եւ ինքը ոնց որ այդ mild համը այդ պանիրի վրա շատ ավելի խրխտանա դարձնում։ Պատրաստ եմ։ Մի քիչ էլ էստը։ Գնացինք չորոց։ Օպա։ Իս cast iron-ը շատ ծանր է։ Չգիտեմ, եթե ճանաչում եք իրեն։ Ուխ։ Մի 5 րոպե ենք թողում բաները հալի եւ մեջի բաները հալվեն։ Մոտավոր ես 200-ի վրա եմ դրած։ Սիրելիներս արդեն մեր խխուճները պատրաստ են, գնանք նայենք։ Ես չեմ գրա։ Կոցեի։ Եվ արդեն ունենք մեր համով խխունջները լցոնած կաթնաշորով, սերուցկային պանիրով եւ թթվասերով։ Մեջ ավելացրել ենք մի քիչ սրտով, մի քիչ ազատ կեմ եւ մեկ հատ բուլղարական բղբեղ։ Տեսակ վրան ավելացրեցինք սերուցկը եւ մի քիչ պարմեջան պանիր։ Հուսամ կպատրաստեք եւ անպայման ինձ կգրեք, եթե հավանել եք։ Ձեզ բարյախոժակ եմ մաղթում։